Սփյուռքի տեխնոլոգիական ստարտափները հայաստանյան բիզնես միջավայրում զարգանալու հնարավորություն կունենան։ Մեկնարկում են ներուժ ծրագրի 5-րդ շրջափուլը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ռուբեն Սիմոնյանը նշում է, ծրագիրը նպատակ ունի խթանել մասնագիտական հայրենադարձությունը։ Այսինքն նաև մեսեջը մեր Սփյուռքում գտնվող հայրենակիցներին, որ մենք բացել ենք դռները եւ ուզում ենք օգտագործել Սփյուռքի ներուժը ի բարօրություն Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման եւ էկոհամակարգի զարգացման։ Ծրագրին մասնակցելու համար անհրաժեշտ է ունենալ ստարտափի գաղափար կամ ձևավորման փուլում գտնվող ստարտափ։ Պարտադիր պայման է, որ թիմի կեսից ավելին լինեն սփյուռքահայեր կամ հայրենադարձված վերջին 6 ամիսների ընթացքում։ Այն մարդիկ, որոնք եկել են եւ մասնակցել են այդ ներուժի ծրագրին, պլաններ չունեին Հայաստան գալու, իրենք չէին պլանավորում գալ Հայաստան, շատերը նույնիսկ առաջի անգամ են գալիս Հայաստան եւ իրենց համար շատ հետաքրքիր է լինում բացահայտել, որ Հայաստանը նոր կողմից, իրենց համար որ Հայաստանը կարող է լինել տեխնոլոգիական կենտրոն եւ իրենք կարող են ունենալ ինչ որ հաբ Հայաստանում եւ կապ Հայաստանի հետ։ Ծրագիրը կանցկացվի սեպտեմբերին Դիլիջանում, մասնակիցները կընտրվեն հայտերի ուսումնասիրությունից հետո։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից հավաստիացնում են մասնակիցներին բազմաթիվ անակնկալներ են սպասվում։ Նախատեսում ենք նաեւ միջազգային ակսելերատորի հրավիրում, որ մեր ներուժցիների հետ աշխատի, պատրաստի ներուժի մասնակիցներին ամփոփիչ վերջին օրվա, այսպես ասած, իրենց պրեզենտացիայի ներկայացմանը եւ հաղթողների հետ մեկ ամիս շարունակ աշխատի իրենց դեպի շուկա մուտքը ապահովելի համար։ Ծրագրի մրցանակային ֆոնդը 90 միլիոն դրամ է, որը կբաշխվի հաղթողների միջև։ Ակնկալում ենք ունենալ 3 հաղթող գաղափարի փուլում եւ 3 հաղթող պրոդուկտի փուլում։ Համապատասխանաբար գաղափարի փուլում 15, 10 եւ 5 միլիոն դրամ եւ պրոդուկտի փուլում 30, 20 եւ 10 միլիոն դրամ։ Այս տարի ներուժի նկատմամբ հետաքրքրությունն ավելի է մեծացել։ Մասնակցության հայտեր են ներկայացվել բազմաթիվ երկրներից։ Ծրագրին դիմելու ժամանակ դեռ կա։ Հայտերը կընդունվեն մինչեւ հուլիսի 15-ը։